Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բոլորը տեսել եք, չէ՞։ Նշանավոր ֆիլմը։ Վերջին։ Իշխանություն 2։ Եթե վկայություն։ Ուրեմն առաջին եք տեսել, երկուսն եք տեսել, մեզ են միացել այդ ֆիլմի և մեր կյանքի, կարող եմ ասել, այս փունում և կերպավորողները և գլխավոր հերոսները։ Կամ հայրիկից, Շանթ Հովանիսյանից։ Բրավո։ Ով կենսագրություն կորցրած մարդու, այսինքն ամբողջ մեր ժողովրդի խտացված պատկերն էր արտահայտում։ Ես այդպես եմ տեսել, չգիտեմ Մհերը ինչպես է գնահատել։ Կիրակոսյան, Դավթյան։ Մեր սիրելի Լևսը Դավթյան, շատ սիրելի կերպարով և ուղակի բոլոր շերտերով արտահայտելով այն դժվար իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք։ Եվ մեր Անին, որին բոլորը Ալիսա են ճանաչում, Անի Ղազարյանը, Մայր Հայաստանի կերպարը, որը թեպետ կենսագրությունից զրկված, պատիվը գողացված, ուրախությունը քայքայված, բայց համառ պայքարի մեջ հաղթանակած կերպարն է։ Անի Ղազարյանն է մեր միացել, շատ բարի եք եկել։ Մեր պարոն Մկրտչյանին էլ, մեր սերն ու ողջույնները, հավանաբար մոտակայքում են։ Պարոն Մկրտչյան, չեմ տեսնում ձեզ, Մհեր Մկրտչյան։ Այո, կմոտենա մեր սերն ու գնահատանքը։ Ժողովուրդ ջան, այդ ձեռքերը նաև ծափ տալու համար են։ Բրավո։ Կամ ծափը հարելու, լավ, հա, տալու չասեմ։ Քայլենք։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Լևս, դուք էլ ցանկություն հայտեցիք մասնակցելու այս երթին, ի՞նչ նպատակով։ Որն է հիմնական են վերջնանպատակը, որ դուք դրել եք ձեր առաջ։ Վերջնանպատակը այս չարիքներից ազատվելն է, ուրիշ վերջնանպատակ չկա։ Սրանից լավ, սրանից մաքուր, սրանից ճիշտ նախաձեռնություն ու առիթ չի լինելու։ Ահա, Սրբազան հայրը խոսեց ֆիլմի մասին, դժվար չէր այդ կերպարը կերտել ամեն դեպքում։ Դժվար էր, բայց ինչքան մարդկանց մոտ ատելությունը շատ է իմ հանդեպ լինում, չճանաչելով, որ ասում են մենք երկակի է էլի քո հանդեպ մեր վերաբերմունքը, ուրեմն այդքան ստացվել է, կարծում եմ, մեկը պետք է խաղար էլի այդ կերպարը։ Դե միանշանակ, բայց ֆիլմը լավ ավարտ ունեցավ, ինչ է կարծում, այս շարժումը կունենա այդ ավարտը։ Միանշանակ, վստահ եմ։